Մատչելի ուղևորի արդար վարորդի համար։ Apex Cab on-line տաքսի ծառայությունը, որը հայտարարեց իր գործունեության մեկնարկի մասին, խոստանում է հայկական ստացված բիզնեսի լավագույն օրինակ դառնալ շուկայում։ Հիմնադիրների խոսքով այն ստեղծվել է, որպեսզի տեղաշարժը դառնա հարմար բոլոր ուղևորների համար։ Apex Cab-ը պատրաստ է մրցել շուկայում արդեն հայտնի և փորձառու ընկերությունների հետ։ Դյուրին չի լինելու, բայց մարտահրավերներն արդեն ընդունված են։ Շատ ավելի մատչելի գներ ենք առաջարկելու հաճախորդներին, 24 ժամի, 24/7 ռեժիմով աշխատանք, մեր թիմը պատրաստ է ցանկացած պահի լուծել և վարորդների, և հաճախորդների ցանկացած առաջացած խնդիրներ։ Apex նշանակում է բարձրագույն կետ, նպատակ և արագություն, շարժում և ուղղություն։ Ընկերության տարբերանշանի գույներն էլ պատահական չեն ընտրվել։ Կապույտը, կանաչը և սևը հուսալիության, պրոֆեսիոնալիզմի և նորարարության գույներն են։ Մենք իրականում ընտրեցինք թրիգերային ռազմավարությունը, թրիգերային մարքեթինգը, ինչ է դա նշանակում, մենք չէինք բացահայտում, թե ով ենք, ինչ ենք անում, ինչ ենք մատուցելու և բավականին հետաքրքիր ստացվեց, մարդիկ սպասում էին տեսնելու, թե ինչ է Apex Cab-ը, բավականին հետաքրքրաշարժ, հետաքրքիր ռազմավարություն եղավ։ Հաշվի առնելով, թե շուկայում գործող այլ տաքսի ծառայությունների վարորդները որքան բարձր միջնորդավճարներ են մուծում, Apex Cab-ը հանդես է գալիս շահավետ առաջարկով։ Ցածր լինելը կախված է մեր ցածր միջնորդավճարներից։ Մենք գանձելու ենք 12,4% միջնորդավճար ընդամենը, իսկ բեռնատարների և էվակուատորների դեպքում ընդամենը 8,9%, ներառյալ բոլոր հարկերն ու տուրքերը։ Apex Cab-ը շուկա է մտնում նորարարական տեխնոլոգիաներով։ Հավելվածը, որը կարելի է ներբեռնել և մի քանի վայրկյանում պատվիրել տաքսի անհամեմատ ցածր գնով, ստեղծվել է ծրագրավորողների 12 հոգանոց թիմի կողմից 7 ամսում։ Այն ինչ որ մենք արել ենք, շատ մեծ կամպանիաներ անում են տարիների ընթացքում։ Մենք սենց 10 հոգով, 12 հոգով ծրագրավորողների թիմը հավաքվելով, տենց 24/7-ի վրա անեց արել, որ մենք 7 ամսում ունենանք շատ հրաշալի պրոդուկտ, որը ուղղակի անհնար է տվյալ ժամանակատու ինչ որ մեկը տար։ Հիմնադիրները շեշտում են, Apex Cab-ը սովորական տաքսի ծառայություն չէ, այլ վստահելի և մարդակենտրոն տեխնոլոգիա։ Մենք մշտապես ստուգում ենք ծառայության որակը, մենք դրել ենք գնահատման համակարգ և 24/7 ռեժիմով գործող օպերատորները ամեն պահի աջակցելու են բոլոր հարցերը, որ առաջացել է, որպեսզի լուծեն։ Apex Cab-ը հավաքագրելով տարբեր աղբյուրների լավագույն տվյալները ստեղծել է մեկ միասնական բարձր ճշգրտության քարտեզ։ Կարտոգրաֆիկ տվյալները տալիս են շատ տարբեր կազմակերպություններ, այսինքն բոլորը, թե Yandex-ը, Google-ը, Open Maps-ը, բոլորը օգտվում են ինչ-որ կարտոգրաֆիկ տվյալներից։ Մենք բոլոր կարտոգրաֆիկ տվյալներից վերցրել ենք ամենալավ կոմպոնենտները, հավաքել ենք մեկ նոր քարտեզի մեջ ու ունենք մեր սեփական քարտեզը, որը բոլորից տարբերվում է, շատ ավելի արագ է, շատ ավելի հստակ է ցույց տալիս ճանապարհը, շատ ավելի հստակ է ցույց տալիս ժամանակը, ինչ ուղղություններ կան, ոնց օգտվել նավիգատորից և այլն։ Վարորդները իրենք իրենցով կարող են միանալ, ավտոմատ ինտեգրված ենք հարկային համակարգի հետ, այսինքն պետք չէ որ վարորդները հաճախեն օֆիս կամ ինչ-որ նմանատիպ վայր, այսինքն ավտոմատ իրանք ծրագիրը հավելվածը պետք է քաշեն ստորներից ու գրանցվեն, վերջ։ Apex Cab-ի հավելվածը ստեղծված է այնպես, որ հազարավոր օգտատերեր միաժամանակ կարողանան կիրառել ծրագիրը առանց խափանումների։ Հիմնադիրները շեշտում են, ամեն բան արված է, որպեսզի տեխնիկական խնդիրներ չծագեն։ Նաև հավաստիացնում են, վարորդների և օգտատերերի բոլոր տվյալները պաշտպանված են։ Դրանք փոխանցվում են ծածկագրմամբ, պահպանվում են տվյալների բազայում, հասանելի են սահմանափակ թվով մարդկանց, քարտային տվյալները չեն պահպանվում, դրանք մշակվում են ազգային վճարային համակարգի կողմից։